daha ilan miyat ot patron krake. Kupa miyat. Ne çasa da iste ne zaten bir ben yapayım. Biz bir zanek. Nasıl dokuz biz bir zanek. Biz bir zanek. Biz bir tutunan eli de zaki çelalım. O zaman masem jort. Ankat bir var ya. Ankuen. Kamanalı. En oru tesalık. Çe arar zengin ve çimlerin izi ve çöz loxtas karnavacı. Namek mutlamı çimlerine tağırken tesalık. Çe izi ve karnavacı. Մենք առանց ձենքի գույնը ձեկածերքների գույնը կապտները ուղեն դեր պիտվարկյան։ Չէ մեզ մտացում էր մեր մեջի տես մարդը ապսեց ամեն էր ուղում մտացում։ Երի պավում էր մտացում։ Չէ մտացում էր մտացում։ Չի մասնեմ։ Մի պրոբլեմ Աստվածյանի անասուն անցկացավ անասուն հետից դնալ չկա կդիմենք մեր սամանապահ տղաների այսօր ուստի պատասխանատուն Օհանյանն է կապիտան Արամնա հա իրանց միջոցով ինչ ինի սամանապահների միջոցով անասուն հետից քյալ չկա ուր գեներալ իրա վերանով ասեց հստակ մեր սամանապահներն ասում ա գիտեմ ոնց անեմ որ երկրորդ անգամ անասուն չմտնի մեր ադրբեջանական տարածք ասիկա մեր քերի քաղը իրանք համարում են ադրբեջանական հող ադրբեջանական տարածք հիմա մի քանի բաներ մեր հրամանատարները կասեին որ ոնց անեիք ոնց վերաբերվեիք անվտանգությունը դարան կապողովեք ասելիքս հետևյալն է որ եթե քննարկումից հարցեր դինել գյուղապետի հետ համայնքի ղեկավարի հետ մնացածը մենք կապի մեջ են փորձելու ենք ամեն ինչ անել որպեսզի ապահովենք անվտանգությունը գյուղի որը չէ պիտի հայր տոկոս որի շղացան գնալու համար ոնց պիտի արվի ճանապարհը հսկելու է վերահսկելու են եւ մենք եւ ռուս սահմանապահը ճանապարհի հետ կապված խնդիր չի։ Մենք ավտոբուս էլ ունենք, անցի 8-ից արդեն մեր տղաները ամեն օր գալու են գյուղ կետ։ Ուժ կոնկրետ ժամերը ձեզ կներկայացնեն։ Ասես ավելի լավ։ Ահա, դեզ որ դու որ չի դու կա որովից է կաշկանդվածություն չունենակ, որովից է խնդիր չունենակ։ Խնդիրը գիտնեք որ նա մաշուտը կյամա մեկ 12-ին հետաքիա։ Իրան ամեջի ոչինչ չի չէ։ Դեմա շոֆերը դյալ են, շոֆերները ծերի սենս ու ասեմ ծերի ընդհանրության տակա։ Գոզակ ասեք 12-ին կիքիա, գոզակ ասեք 2-ին։ Որպեսի գյուղից մարդը չփոխակայի թե գուզ գարունից գարունից հետո։ Իրենք մեր գյուղացիների մնալուն հիմնական իմաստը, եթե գարունից հետո էլ մնան, գարանից հետո։ Անասնապահությունը կարանք շարունակի։ Ես ասեմ տարբերակը, երբեք։ Անասնապահությունը շարունակիլը հիմա քանի օր է տարօ տարերի արդեն մենք խնդիր ունենք։ Մենք ծախ արագ ռզգի հետ արդեն դիաստոնորության հետ զանգալ ուսացալ հələ մի 10 օր առաջ։ Ամսի 8-ից հետո արդեն կոնկրետ առարկայական գործ են քննելու։ Այդ խելացի գոմերը բերում ենք, սեք սարքում ենք, անվճար ձեզ, ես դենց մասնագիտական չեմ կարա, էլի ասեմ։ Այնքան որ այդ կատնատու գովերը, որոնք չեն դիսկեմ արոտալ այդ երբաց, եկամտա բերեն, այսինքն ձերնատու է, որ կյանք ուրիշ տեղից խոտ առնենք, բերենք կապածինի։ Հիմա ամեն մի ընտանիքի տարածքը հատկացվելու է գոմերից պայմանական եմ թեև ասում 10 կամ 15 խոշոր ենք տալու մնացածը արդեն դուք եք ավելացնելու իսկ եթե քանակը մեծ է այն խոշորի բնականաբար գորուսից էլ արդեն կարճ մաշիները գալու են տանն ասինքն մենք ոչ մի վարկյան չպիտի էլ մտածենք որ քնքրի մեջ ենք հիմա դուք ուտանելես ասում եք հիմա միջև այդ խելացի գոմերը սարքեն միջև անասունները ծինենք իսկ թվում է դա համառել անցկեր չէ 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 ես քեզ այդ ասում եմ
ես հիմա այս նույն շենքը կամեմին այդ ժամանակ չունենք։ Իմի կա տեխնոլոգիան էլ, ցույց է տամ, որ մենք կարանք ծերնե շինարարություն այդ տա խնդիր չի էլի։ Հիմի մեզ հետի մի տարբերակ էլ ասեն առաջարկենք էլի, եթե հնարավոր է։ Բերենք գյուղի տարածքը մին, շալար կապենք, մեր անասունները բրցանան վերև մարոտանեն, արածեն կեն։ Հիմի ես պահին ենթադրենք 10 անասունին ունեմ այսօր, 10-ից խոտի պրոբլեմ ունենալու ենք մենք։ Եթե այսքան էլ խելացինի մեր անասնակերը թանկ է, ինքնարժեքը թանկ է։ Մենք չենք կարա առաջարկը սա է, պետք է փշալարենք։ Այո։ Թե 10 կիլոմետր կինի 20 կիլոմետր կտեղավորվենք, միջև մարտ ամիսը, միջև անասունների գոմիցանիլը, պիրենք փշալարով կապենք մեր անասունները ճիշտ են տվել։ Մենք էլ անասունները տանենք վերև ու պահենք իրենք։ Սիրո։ Այս հալային այս բան կանենք մեր կորպուսի հրամանատարին հետ խոսանք։ Իսկ թվում է համար մեկ գրավականը ժողովրդի մնալին այդ կինի։ Եթե մենք պարզ է հսկանում ենք, որ քեկալա ջահենդամը մեզ ոչինչ բան չի անում, բայց մեր ապրիլի միջոցը այս պահին, քանի որ անասնապահությունն է, ընդամենը մեզնից կամ ձեզնից կամ կառավարությունից պահանջում է մի քանի կիլոմետր փշալար էլի պրոուտ։ Իրենք մենք էլ օգնենք իրանց հետ, միջև մարտ ամիսը այդ փշալարը կապենք, մենք արխային մեր անասունները հանենք ու որ կարանք մնանք ստեղ, ախպեր, հիմի այսօր պիտի կովը հանենք։ Հարցը փախնելի չի, հարցը ոչ թե վախում ենք փախնենք կամ այլ ապրիլի միջոցն է։ Դա մեր բանը ես չեմ աշխատում։ Դե փշալարի հայրաբեյանը բերես, դիշեք փշալարը աշխատես։ Իշքան դիմացա։ Դե չի կարա, չի կարա։ Գներես Սյոբաջան օգնեցին, որ այդ փշալարները վերանան։ Ժողովուրդը օգնեցին, որ փշալարը վերանան, որ անասունը կարա։ Հիմի չէ, հիմի չեն անելի, բան ու այդ լոխը դիտակցում են, որ դա իսկ անասուններ ինքը։ Այդ դա դուք եք դիքի։ Չէ, դա ենք օմը խոսքը։ Էլ չի այս անասունը։ Այդ բանը այդ անասնակերի հետ որ մտածում ես, մի մտածի վեր, դա այդպես կթողանք մեկ մինակ ձեր, այս ամ էս բերը թողալու ենք ձեր ուսերին, էլ շտանը կարավարություն չունեն, բայց հոմ ենք մերաշի։ Իմի հայի սկանում ենք, պարզապես սա Հայաստան ամինա։ Բայց այդ ասաս տարբերակըտ ես ընդունում եմ, մենք ես էլ այմ այլ ես էլ, ոչ թե կենք կնարկենք, կվիարկենք ինչիմ, հետ էլ մեկը կզանգենք, հանդիրը կներկայացնենք, տեսնակ ցանկ կան։ Եթե մենք իրար ու լավ դինի։ Համաչկա մենք կարենք։ Եթե չունի, ես չքան տեղակեմ պետք է ենք մնամ ինշալլահ։ Եթե համաչկա էլ մենք կանենք։ Պարզապես ես 2.5-ի յուր անենք, եթե համաչկեմ, որ մարտին անասուն ու տեսանենք էլ արթայինի ենք էլի։ Այլապես Համի տաբերակ ես Ես դիների ես թալանը վեր սաղ կալի ասաց ես սամանամեր գյուղերին թալանեցի։ Եղբայր ունենք Ղափանում միս կոմբինատ, չեմ գիրում Գյուրսիում ունենք ստեղին գյուղումը, հետ չէ կարում այդ կոմբինատը շխտստեին մարդկանց անասուն նորմալ գնավեր ունեն, ոչ թե կային 400,000 ապրանք 150,000 փոխտային, սա հիշ ձև էր, սա հիմի համարենք թորքը մեզ գրավեց, թե մենք մեզ գրավեցինք թալանին, թալանը ռեխինգ է քեզ, դա ինչքան ավետ է, խոտ ինգի 2,000 դրամ, ես որ ադրությամբ վերնա ճիշտ է։ Հիմի մի բույն երշխադեր իրա գնավ մարդկանց անասունները ընդունեն, մեկ այլ չեն կարում մարդ անասունը պահի, նորմալ գնավ տաներ հազներ ինք իրա գոնե 80% ա փողի։ Այո, հիմա ինչքան ասեք արդեն։ Ուզես սենց pedagogical աջակցություն։ Հա դե բույնիները իբրև թե հետ դերն են կատարում, էլ իբրև այսօր մսի խանութ ասում ես բույն ու ձեր հիմա։ Դե տրայտել տեղ ծորը ասում է։ Դե ու այդ հիմնական ես խուդոն չի անում իր աղբերն անում, իր տարություն։ Են ավատությունը, որ իրեք հեր ու ազանուց անասունը գոնե ասի երկար հիմնական ազգությանց։ Ոչ հայն են կանապես են, բայց հիմնական բանը իրանք են, չէ տանողներ իրանք են։ Չի նում Սյոբաջան տա եզդի պայմանականից ասես, որ եզդների գործ էի կա, բայց հայերը ավելի շատ են կարա։ Ես որ հայերը չեն կարա։ Ժողովուրդ ջան, էլի մի անգամ եւս անհանգստանալու բան չկա։ Ներես ալա։ Ու մենք չենք հազնում, որ ասեմ, ամեն ձեւի փաստաթուղթ մենք ճարելու ենք,
պիտի բերեն կապացուցեն, հողը մեռնա։ Բայց մինա գործի դերն, ես վախտամ քեզ գործ դառնում, որ քի անտարում, հա բանակ։ Թորքի չէ, տարսավ մեր պատմական հողերն ա, պատմական հողերն, հա։ Մնացան առան գործի, խոհած բանակում, ես ինչ անեմ։ Այս մս այդ քեզ գործը լաստեղ պահում։ Մի հատ այլ տարբերակ փաստած կա էլ, ես չի տարբերակ։ Դե մի հատ տարբերակն իր հայանտարում կարա աշխատի։ Ես հայանտարացում, ես էսա, ես էսա, սրկելու։ Առողջություն չունի, սրտի խնդրեմ, ճշմարտ խնդրեմ։ Ես էսա, ներերով ապրեմ, ես բանոնի որ աշխատում եմ, դա ասում ասում։ Ուղիղ ժամանակի սեր բադամշակման Ուղիղ սերգան ջան ամեն ինչ Ուղիղ սերգան ջան ամեն ինչ Ուղիղ սերգան ջան ամեն ինչ